հիմա ընդունելության քննությունների հետ կապված։ Վստահ եմ, որ սա էլ շատերին հետաքրքրում է և կարևոր հարցերից մեկն է։ Մենք շատ քննարկեցինք, ճիշտն ասած, սրա հետ կապված լուծումները և պետք է անկեղծ ասենք, որ ընտրել ենք օպտիմալ տարբերակը, որպեսզի համ կարողանանք մեր դիմորդների գիտելիքը չափել, համ էլ առավելագույնս այդ համավարակային միջոցառումներին չխոչընդոտենք և ուրեմն խնդիրներ չստեղծենք։ Ըստ ընթացակարգի, միասնական քննությունների համար նախնական հարցերը դիմորդները լրացրել մինչև մարտի 15-ը։ Սակայն, քանի որ ընթացակարգի փոփոխություն է տեղի ունենում, ապա անհրաժեշտ է հայտերի ճշգրտման և փոփոխության ժամանակ տալ թե արդեն հայտագրվածներին և թե նաև նախորդ տարիների շրջանավարտներին այն դիմորդներին, որոնք նպատակադրվել էին դիմել այլ բուհեր, որոնց քննությունները անորոշ ժամանակով հետաձգվել են։ Ընդ որում, առաջարկվում է միավորել քննությունների հայտագրման գործընթացը բուհեր դիմելու դիմում հայտերի լրացնելու գործընթացի հետ, ունենալով մեկ միասնական պրոցես։ Այսպիսով, սույն թվականի մայիսի 25-ից հնարավորություն կտրվի հայտագրվելու մինչև սույն թվականի հունիսի 15-ը։ Դիմորդները միաժամանակ կընտրեն թե քննական առարկան, թե բուհն ու մասնագիտությունը։ Բոլոր մինչև մարտի 15 մի քանի քննության համար հայտագրված դիմորդներին կվերադարձվեն քննությունների համար վճարված գումարները փոխանցման միջոցով։ Այսինքն, դուք հասկացաք, որ մենք մի քննություն ենք ճիշտ հանձնելու, մենք հիմա առաջարկները ստացել ենք բուհերից, բայց դրանք քննարկելու ենք, դրանք վերջնական չեն, և մինչև ամսի 30-ը կասենք, թե որ մասնագիտությունից որն է լինելու այդ միակ և հիմնական քննության առարկան։ Մենք ինչու սա արեցինք, որովհետև ցանկացանք, որ ոչ միայն ատեստատներով ընդունելությունը լինի, այլ անպայման փորձենք գիտելիքը ստուգել, և դրա համար անելու ենք անվտանգության բոլոր պայմաններում մեկ քննություն, տեղաշարժի խնդիրներն ենք լուծել, այսինքն քննական կենտրոնները լինելու են ամբողջ հանրապետությունով մեկ, և ամբողջ հանրապետությունով մեկ մենք ուրեմն կիրականացնենք այդ քննությունները ոչ ուրեմն զանգվածային կերպով, այսինքն սահմանափակ դիմորդներ կլինեն մեկ տարածքում դիմակներով, ուրեմն ախտահանման միջոցներով և այլն, և ուրեմն ըստ հայտագրումների արդեն մենք կազմակերպենք, ասեմ, որ դուք քննությունները հանձնելու եք հուլիսի սկզբին առաջի 10-օրյակի ընթացքում, և մենք նաև այս հետաձգումը ինչ-որ չափով արել ենք, որպեսզի այն խնդիրները, որոնք եղել են արտակարգ դրության ժամանակ, դուք կարողանաք վերականգնել կամ ամրացնել են գիտելիքը, որը ունեք, և գաք քննության։ Մենք ուրեմն պատրաստվում ենք, ուրեմն այդ մի քննությունն եք տալու, և մի քննություն ենք մենք ձեզանից պահանջելու։ Մնացած ուրեմն պարագաներում արդեն, երբ որ քննությունը դուք հանձնեք և լինեն հավասար պայմաններ, մենք ձեր ընդ որում քննությունը լինելու է, սա շատ ուշադիր, պարտադիր այն առարկանից, որ դուք պետք է տայեք, դիցուք ինչ-որ որևէ տեղ եք դիմելու, որտեղ կար հայերեն, անգլերեն և մաթեմատիկա, մենք ընտրելու ենք այս երեք առարկաներից մեկը, այս երեք պարտադիր առարկաներից մեկը, որը դուք ուրեմն դուք պարապել եք, և պետք է հանձնեիք դա, այսինքն մենք ավել որևէ բան չենք անում, դրանցից ընտրում ենք որևէ մեկը։ Ես գիտեմ, որ որոշ բուհերին, որոնց դիմել էինք և նրանք ներկայացրել են, թե իրենց մասնակցությամբ առաջարկել են, որը լինի հիմնական առարկան, այդպես արտահոսքեր են եղել, և մենք ուզում ենք ձեզ ասել, որ ևս 3-4 օր այդ ասեկոսեներին բան չանեք, տուրք չտակ, և մենք ամսի 30-ին, հա, արդեն այդ կներկայացնենք, թե որ առարկայի համար որն է լինելու հիմնական քննությունը։ Ինձ ճիշտն ասած, այս ընթացքում նաև շատ են դիմել,
իհարկե մի շատ էսպիսի ոչ այն հարդ այնպիսի հարցով, որը նախարարության կարգավորման տիրույթում է, բայց պետք է նաև իրենց դրության մեջ մտնել, որ ասում էին, որ կրկնուսույցների մոտ ենք գնում, հիմա ֆինանսական խնդիրներ ունենք, և լավ կլինի նաև մեկ քննություն լինի, մենք մեկ քննությունը լիարժեք պարապենք և հանձնենք այս բարդ արտակարգություն պայմաններում, և մենք նաև դա ենք հաշվի առել, վերջում ենք այս հաշվի առել, բայց այսպիսի պահանջներ էլ կային, և մենք ընդառաջ ենք գնացել, այսինքն դուք ապրիլի 30-ից սկսած լիարժեք երկու ամիս ունենալու եք, լիարժեք երկու ամիս, մենք հետաձգել ենք, հիշում եք չէ, որ պետք է քննությունները հանձնեիք, ուրեմն հունիսի սկզբին սկսած, մենք դա հետաձգել ենք հուլիսի սկզբից, առաջի 10-օրյակում եք, ուրեմն ընդունվելու և ընդունելության քննություններ հանձնելու, ասեցի ընդունվելու, տա աստված, որ բոլորն էլ ընդունվեն, և ուրեմն լիարժեք երկու ամիս ունենալու եք ընդունելության Համարտիկին Անդրեասյան, եթե ավելացնել բանն եք համեցիք։ Ուղղակի հստակեցնեմ, որ բոլոր են մասնագիտությունների դեպքում, որտեղ կամ սկզբունքներ գործել, ինչը նշանակում է, որ դիմորդները պատրաստվել էին կամ այս առարկային կամ մյուս առարկային, ապա հնարավորություն կտանք դիմորդներին ընտրել այն առարկան, որը իրենք ընտրել էին, ի սկզբանե պլանավորել էին, որտեղ եւ է ընտրությունը կկատարվի նախարարության կողմից ներկայացված առաջարկները հաշվի առնելով, եւ նաեւ բանավոր քննությունների մասով կա որոշում բանավոր քննություններ չանցկացնել միասնական, դրանք հիմնականում լեզուների բանավոր քննություններն են բուհերի օտար լեզուների ֆակուլտետներում, ինչ վերաբերում է արվեստի և սպորտի բուհերի մասնագիտացված քննություններին, այստեղ նույնպես մեկ հիմնական մասնագիտացված քննություն կանցկացվի ընտրված առարկայից։ Շնորհակալություն Տիկին Անդրեասյան, այստեղ ըստ էության մենք շատ բաներ բաց չթողեցինք, ես ասեմ, որ բոլոր այն ուսանողները, դիմորդները, որոնք հայտագրվել են և արդեն գումարը վճարել են քննությունների համար, այդ գումարները կվերադարձվեն ըստ էության մեկ քննության համար գումար կպահվի, մնացած գումարները կվերադարձվեն առցանց միջոցով, որ փոխանցման միջոցով, այսինքն մենք այնպես պետք է անենք, որ այստեղ շփման առավելագույն քիչ հնարավորություններ լինեն, այսինքն մենք կարողանանք դա իրականացնել։ Այստեղ կարծում եմ, որ շատ բաներ բաց չթողեցինք, Տիկին Անդրեասյան, ինչ ունենք էլ հայտնելու։ Էլեկտրոնային թերևս մի բան, որ հայտերի ուրեմն ընդունումը իրականացվելու է էլեկտրոնային եղանակով, մայիսի 25-ից, երբ որ կբացվի հայտագրման գործընթացը, արդեն իսկ ուրեմն մինչև դա մենք ներկայացրած կլինենք հայտերի ընդունման էլեկտրոնային ծրագիրը, որի միջոցով դիմորդները կկարողանան հայտագրվել թե միասնական քննության համար, թե ինչպես ասացինք, դա մեկ process է, նաև միաժամանակ ներկայացնել դիմում հայտը կոնկրետ բուհերի և մասնագիտությունների համար։ Ես ուզում եմ ասել, վերջում էլ կասեմ, բայց հիմա եւս մի բան ասեմ, որ այն ինչ որ հիմա ներկայացնում ենք, վաղը herravar.armedu.am պորտալում, կայքեջում, որտեղ մենք մեր հեռավար կրթության նյութերն ու ուրեմն ռեսուրսներն ենք տեղադրում, այնտեղ կլինի առանձին պատուհան, և դուք կբացեք այն ինչ որ հիմա ներկայացրեցինք, ավելի մանրամասն ուրեմն ներկայացված կլինի այնտեղ, և կտեսնեք ըստ էության ամսի 30-ին բուհերի ընդունելության հետ կապված եւս նորից պարզաբանումներ կլինեն, երբ որ ուրեմն այդ առարկաների ուրեմն մասնագիտությունների ուրեմն առարկաները քննական մեկ առարկան կիմանանք որն է, և մենք դա կտեղադրենք, և եւս մեկ անգամ չենք զլանա ձեզ պարզաբանում տալ, մանրամասն պարզաբանում տալ
ուրեմն այս գործընթացների հետ կապված էլի եմ ասում, առավելագույնն են կարել մեր աշակերտների լավագույն շահերից ելնելու և հաշվի առնելով նաև համավարակի տարածման արգելքները անպայման այնպես անենք, որ որևէ առիթ չտանք համավարակին տարածվելու և հաղթենք և համավարակը և պատշաճկերպով ուրեմն ընդունելությունը կատարենք այն գործիքների շրջանակում, որը այս պահին ունենք։